Տեխնիկան կոչվում է ռեպելենտ, ազնակազմը երեք հոգի, նախատեսված է ահավեկչական, հետախուզական, ինչպես նաև այլ նպատակով թռչող, անօթաչու թռչող սարքերի հայտնաբերման և ճշմարման համար։ Ինքը նախատեսված է փոքրածավալ անօթաչու թռչող սարքերի համար, կատարում է իր խնդիրը գերազանց։ Զինված ուժերում այս տեխնիկան նոր է համալրվել մեր զինված ուժերի շարքերը։ Իդեպ ասեմ, որ տարածաշրջանում ոչ մի զինված ուժեր չունի, առաջինը ձերքաբերել մեր զինված ուժերը։ Փորձարկվել է գերազանց աշխատող տեխնիկայի ազնակազմը վերապատրաստումից հետո տիրապետում է տեխնիկայի ամեն մի մանրուքի և պատրաստ են կատարել մեր առջև դրված ցանկացած մարտական խնդիր։